Jogat Tagnar! Jogat Tagnar! Jogat Tagnar! Հատուկ նշանակության զորամասում ուսումնական փուլը մեկնարկում է առավոտյան Տագնապը։ Ստորաբաժանումը ռոպեների ընթացքում հանդերձավորվում, զինվում, թողնում է մշտական տեղակայման վայրը։ Որոշ ժամանակ անց բոլորը պայմանական մարտական գործողությունների ծավալման շրջանում են, դիրքավորվում են, զննում տեղանքը, պլանավորում քայլերն ու գործի անցնում։ Զգուշավորությունը, ներդաշնակ գործողություններն ու քայլերի ճշգրիտ հաջորդականությունն այստեղ գլխավոր պայմաններն են։ Երբ շինությունը բոլոր կողմերից հատուկ նշանակության մարտիկների վերահսկողության տակ է, սկսվում է բուն գործողությունը, անակնկալ ու սրընթաց հարձակում բոլոր մուտքերից։ Այստեղ կարևոր են ոչ միայն առաջինը մուտք գործող տղաների քայլերը, այլև մոտակայքում և հեռվում ապահովող անձնակազմի գործողությունները։ Նրանք են վերահսկում իրավիճակը ցանկալի արդյունքի հասնելու համար։ Ստորաբաժանումը գործողությունն ավարտում է սեղմ ժամկետում առանց կորուստների, ոչնչացնելով շինության ներսում գտնվող բոլոր թիրախները։ Սցենարը խաղարկվելու է նաև ցածր տեսանելիության պայմաններում։ Ու անցկացնում ենք ամեն օր, թե գիշերը, թե ցերեկը, թե հանկարծակի, թե անպլանային պարապմունքներ ունենք, փորձում ենք ավելի հմտանալ, ինչքան որ մենք գիտենք, փորձում ենք ամեն օր ավելի հմտանալ, ավելի շատ բաներ սովորել, ավելի շատ բաներ քաղել։ Անձնակազմը մարտունակ է, այսպիսի և այլ բնույթի պարապմունքներ իրականացնում են բոլոր օրերին՝ դաշտերում, լեռներում, ամենատարբեր ռելիեֆով տեղանքներում։ Նպատակն է, որպեսզի անհատը յուրաքանչյուրը հետախույզը իր մարմնի, իր մաշկի վրա կարողանա կոփել իրեն, իր կանքը կարողանա կոփել, չդժգոյի ոչ մի դժվարությունից ու հրամանատարների կողմից դրված ամենաբարդ ու ամենադժվար թվացող խնդիրը ուղղակի կատարի, պատրաստ լինի կատարելու։ Ուսումնական փուլի ընթացքում հատուկ նշանակության զորքերը նաև անցնելու են գոյատևման դասը, օրեր շարունակ գտնվելու են վայրի բնության գրկում և իրենց հմտություններով ապահովելու են սնունդն ու կեցությունը, անվտանգությունն ու կատարելու են տեղորոշման առաջադրանքները։ Ես որպես սակրավոր սովորեցնում եմ անձնակազմին պայթուցիկ նյութերի հետ աշխատելու ձևերը, անվտանգությունը կարևորում եմ շատ, պայթուցիկ նյութերը իրանք իրանցով վտանգավոր են համարվում։ Սովորեցնում եմ հաղթահարել մինապոլյաները։ Ամեն տարի համալրվող այս խմբերում նորեկներին ընդունում են ընկերաբար ու սովորեցնում են սրտացավոր են։ Հետախույզներն այս հարցում շատ զգոն և ուշադիր են, որ յուրայիններից յուրաքանչյուրը պատրաստ լինի ցանկացած իրադրության, դիմակայի ցանկացած փորձության, հաղթահարի ցանկացած դժվարություն։ Փորձում ենք խմբին պատրաստել հնարավոր բոլոր տարբերակներով մարտերի։ Խումբը միայնակ չի գործում, խումբը գործում է իր մնացած ընկեր խմբերի հետ։ Հրամանատարների փոխ գործակցությունները այնպիսի մակարդակի վրա են, որ խումբը խումբի հետ 99%-ով աշխատում է շատ գերազանց վիճակում, իսկ խմբի հրամանատարներում մնացած բոլոր հրամանատարները աշխատում են այնպես անել, որ խմբերը իրար հետ աշխատեն ներդաշնակ, ջոկատերը իրար հետ աշխատեն ներդաշնակ ու զորամասը իրար հետ աշխատի ներդաշնակ։ Առաջին դասն ավարտում են գնահատելով բոլորի գործողությունները, այսպես կհավաքվեն ժամեր անց գիշերը նոր սցենար խաղարկելու, նոր օպերացիա իրականացնելու համար։ Ավելի նոր խնդիրներ ենք ստեղծում, փորձում ենք դրանք կատարել, մենք ավելի դժվար պարապմունքների միջով ենք անցնում և ինչը որ մեզ մոտ դա ստացվում է։ Տղաներն անկեղծանում են, ուսումնական փուլի մեկնարկն ամենասպասված իրադարձությունն է, որը հնարավորություն կտա երկար ժամանակ անցկացնել զորավարժաններում, դաշտային պայմաններում, կարողությունները մեծացնելու, հմտանալու և ավելի արհեստավարժ զինծառայողներ դառնալու համար։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուշ,